Garun îl liarșe care a puncneri mece. Arevain orele cătruc poxarim vume, xonav ieganaca impaiman nerov spas vume naiev camu ușgnatum. Marti tasni nin marzeris galimasum canxates vume tegumner. Aranzim varierum hnaravore amprop. Camin harafarev metiane ampropi jamana ca in caroghe hasnel minchev 20 meter varkiani. Oti germasti ciana cnevazi chorsnish. Marti 21 ceto nu incan cobarcana. Տեղեկանանք ինչ ջերմաստիճան է սպասվում մարտի 19-ին մարզերում եւ այսպես շիրակում գիշերը կգրանցվի 3-ից 8 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին 0-ից 5 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ ցուրտ է 3-ից 8 աստիճան ցերեկային ժամերին սպասվում է առավելագույնը 5 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը 1 աստիճան ցրտից մինչև 2 ցերեկային ժամերին 9-ից 11 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին 0-ից 5 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը սպասվում է 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 6-ից 11 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցրտից մինչև 1, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը տաքի առավելագույնը 5 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 0-ից 2, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը 1-ից 4, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես 1-ից 4, ցերեկը ժամերին 11-ից 14 աստիճան։ Վայոցորի լեռներում գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 5 աստիճան տաքություն։ Վայոցորի նախալեռներում գիշերը 1-ից 4, ցերեկային ժամերին 11-ից 14 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 2-ից 6, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 2, ցերեկը 4-ից 9 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերը կգրանցվի 0-ից 3, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։ Արևածագ Ստեփանակերտում մարտի 19-ին կդիտվի 6-ից 59, մայրամուտը 19-ից 3 րոպեին, ցերեկվա տևողությունը 12 ժամ 4 րոպե։ Մայրաքաղաքում կարճատև ընթատումներով սպասվում է անձրև, գիշերը կլինի 1-ից 3, ցերեկային ժամերին 10-ից 12 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում մարտի 19-ին կդիտվի 7-ից 8, մայրամուտը 19-ից 12 րոպեին, ցերեկվա տևողությունը 12 ժամ 4 րոպե։ Հանրապետության տարածքում փակ են Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ճանապարհները Վարդենյաս Լեռնանցքը կցորտիչով բեռնատարների համար։ Գորիս Կապան Շուրնուխ ավտոճանապարհը եւ Սիսիան Զանգեր կոչվող հատվածը տեղ-տեղ սառցակալած են։ Լարսի ճանապարհը փակ է, երթևեկելը պարտադիր է ձմեռային անվադողերով։ Այժմ եղանակային անոմալիաների մասին, այսօր առավոտյան ժամը 10-ից Արցախում գրանցվել է քամու ուժգնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, որի հետևանքով վնասվել են տանիքներ, բնակիչներին հորդորում են պահպանել զգուշություն և խուսափել զբոսանքներից։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյաններ, խաղաղ և անամպ երկինք։